Փետրվարի 16-ին և 17-ին Նինոսմին դայում տեղի ունեցավ բիլիարդի առաջնություն նվիրված Մհեր Գրիգորյանի նույն ինքը բժիշկոլիա հիշատակին։ Մրցաշարին մասնակցում էին Ախալցիխեի ախալքալակի և Նինոսմին դայի մարզիկները։ Ընդհանուր հաշվով մրցաշարին մասնակցում էին 16 մարզիկներ։ Այս տարի անցկացվեց 5-րդ անգամ բժիշկոլիայի հիշատակին բիլիարդի մրցումը, 3-րդ տարին անընդմեջ բիլիարդի մրցումը համարվում է ռեգիոնալ, քանի որ բացի մեր մունիցիպալիտետի լավագույն մարզիկներից մասնակցում են նաև Ախալքալակի և Ախալցիխեի լավագույն մարզիկները։ Ընդհանուր մասնակցեցին 16 հոգի, 12-ը դա մեր շրջանի մարզիկներն էին, իսկ 4-ը թվարկած մունիցիպալիտետներից, Ախալքալակից և Ախալցիխեից։ Ընդհանրապես վերջին տարիները նկատվում է բիլիարդի սերը մեր շրջանում ավելի զարգացումը, խաղացողների քանակը ավելի շատացել է և տարեստարի մրցում ավելի բարձր մակարդակով անցկացում է։ Այսինքն, եթե այն ժամանակ խաղացողները 16 հոգի մենք հազիվ էինք հավաքում, այս վերջին տարիների ընթացքում այդ քանակը շատ է, դրա համար նույնիսկ 1-2 օր առաջ խաղարկվում է փուլային խաղեր, որպեսզի որոշվի լավագույն խաղացողները։ Անցած տարի 2018 թվականին մեր լավագույն բիլիարդիստ Լուտվիկ Խարսլյանը մասնակցեց Վրաստանի առաջնությունում։ Դա մեր շրջանի պատմության մեջ առաջի դեպքն է։ 3 տարի առաջ մենք կապնվեցինք բիլիարդի ֆեդերացիայի հետ, այն ժամանակ մեզ չթույլատրեցին, որպեսզի մասնակցենք, քանի որ որպեսզի դու Վրաստանի առաջնությունում մասնակցես, պետք է ունենաս ռեյտինգ և քո ռեգիոնում դու պետք է լինես լավագույնը։ Անցած տարի Լուտվիկ Արսլան ցուցադրեց լավագույն արդյուն և որպես ռեգիոնի լավագույն արդեն խաղացողներից մեկը մասնակցեց Վրաստանի առաջնությունում։ Այնտեղ քանակը սահմանափակ է, դրա համար բոլոր ռեգիոններից 1 կամ 2 հոգի են թույլատրում։ Ասեմ, որ բավական լավ արդյունք ցույց տվեց, 1 խաղ 1 հոգու նաև հաղթեց, 2-րդ հնարավորությունը շատ մոտիկ էր հաղթելու, բայց առաջ անգամ հանդես գալով այնտեղ դա փայլուն արդյունք էր, կարող եմ ասել։ Պետք է նման մրցումների մասնակցես, որպեսզի փորձեր բերես և հետագայում ավելի լավ պայքար լինի։ Արդեն մի քանի տարի էին շրջանում անցկացվում է բժիշկոլիայի հիշատակին նվիրված բիլիարդի մրցաշար։ Սպորտի և մշակույթի ծառայությունն էլ անմասն չի մնում շրջանում տարբեր միջոցառումների կազմակերպելու հարցը։ Մրցաշարի ֆինանսական մասի համար էլ հոգացել էին Մհեր Գրիգորյանի որդիները։ Տուրների գայմարթա կարգատ մոխարուլի վարու գավի մարջու է, մեզ սամեց էլի այուկ է ամ գարդամավալ թասի ութամաշով դա սաբոլո դարջա ես թասի չեմ թանդա գավի մարջու է, մոխարուլի վար մատլուբա օրգանիզատոր էպս, մատլուբա կլուբս դա ռավի խոյելաս հանդա մատլուբա սուղթի մոծոյույ 2-րդ տեղած պայքարից հետո էլ բարձրացավ հաղթողների անունները, 3-րդ տեղն էր արժանացել Ախալքալակցի Ապինա Հաբետյանը, 2-րդ տեղին էր արժանացել Սարգիս Գրիգորյանը, իսկ առաջին տեղը գրավեց Թորնիկե Ջանելիցեն։ Հաղթողներին դրվեցին գավաթներ և մեդալներ, եղան նաև անհատական մրցանակներ։ Սիրելի բարեկամներ, բիլիարդի սիրահարներ, ինգերորդ անգամ է, որ մեր շրջանում անցկացվում է Նիկոլայ Գրիգորյանի հիշատակին անցկացվող բիլիարդի միջ մունիցիպալիտետային առաջնությունը, որին մասնակցում են այս տարի 3 մունիցիպալիտետներ՝ Նինոցմինդա, Ախալքալակ և Ախալցիխա։ Ճանապարհի վատ լինելու պատճառով այս տարի ցանկացիները չմասնակցեցին։ Մրցույթին մասնակցել են 16 մարզիկներ, այդպես անվանենք, բնական է 2 օրվա անձրչում պայքարից հետո իհայտ են եկել հաղթողները, հաստորեն հաղթողը, որը արդեն անընդմեջ 3 տարի դառնում է Տուրների գավաթագիր չեմպիոն։ Բնականաբար սկզբից եկեք պարգևատրենք նրանց, ովքեր արժանացել են մրցանակային տեղերի և չեմպիոնի կոչման։
Երրորդ տեղում է հայտնվել ախալքալակի ներկայացիչ Աբի Նահատակյանը, նա այստեղ չէ, նա արժանում է երրորդ կարգի մրցանակի, դիպլոմի և գավաթի. Երկրորդ տեղում է մեր բժշկի Նիկոլայ Գրիգորյանի որդին, Սարգիս Գրիգորյանը. Սա մեզ առանձնապես ուրախացնում է Սարգիս ջանը, երկու եղբայրներով նրանք մշտապես այս խաղի կազմակերպման, պատրաստման ակունքների մոտ են, ես շատ ուրախ եմ, որ դու այս խաղի երկրորդ տեղում ես և արժանանում ես դիպլոմի և երկրորդ տեղի գավաթի, նաև արժանի մեդալի։ Շնորհավորում եմ։ Турнике подостоинству занял первое место и стал чемпионом турнира. Это вечно. Вручается тебе, и ты будешь получить золотой медаль. Кубок. И сыновья нашего врача Григория Анатолия, его сыновья, значит, тебе вот, вручают этот прекрасные часы. Ари. Дукти, да. Ինչպես ամեն տարի, այս տարի ևս Մարդոյան եղբայրները դատարկաձեռն չեն եկել, բերել են 3 նվեր, որոնք հանձնում են ուրեմն։ Առաջին տեղը գրաված Տորնիկե, հետը ձիմե ատպրածի Մարդոյանը, Третье место Аби Нахатагян получает, а это второе место получает наш Сапсаки. Еще есть подарки. Этот получает наш Людвиг, лучший, да, один из лучших игроков. Недавно он играл в Тбилиси, хорошие успехи у него было, только у него не хватало жилет. Все остальное было, я думаю, что в будущем году он будет чемпионом. Ավարտվեց եւս 1 բիլիարդի մրցաշարը վիրվազմը Հեր Գրիգորյանի նույն ինքը բժիշկոլիայի հիշատակին։ Եվ ինչպես նշեց Նինո Սմինդայի սպորտի եւ մշակույթի ծառայության պետ Ջորասնախճյանը, գարվի ամեն ինչ, որ այս մրցաշարը շրջանում դառնա ավանդական։ Շնորհակալություն հայտնենք այս դալիճի տերերին, այս գեղեցիկ միջավայրը ապահովելու համար։ Ամեն ինչ նորմալ է, եկեք տարիելի կհանդիպենք։ Որտեղ ես ասում եմ, որ այն ինչ ավանդական է 5 տարի, նա մշտապես կլինի ավանդական ևս 50-100 տարի, գլխավորն այն է, որ կա հիշողներ, բժիշկոլիայի մարդկային հմայքը, իրասերի ժողովրդին, իրասերի սպորտաձևին, մեզ մշտապես պիտի ստիպի և օգնի, ոչ թե հաջելի ստիպել է սա, որ ամեն տարի փետրվար ամսին մենք անցկացնենք նրան նվիրված Միլիարդի դուրնիրը։